Ուզում եմ ձեզ հայտնել, որ մենք ունենք դատական հայց Լիդիան Արմենիայի դեմ և համոզված ենք, որ կարողանանք ապացուցենք, որ մենք նմանատիպ գործառույթների հետ կապ չունենք որպես ընկերություն։ Ամենայն լրջությամբ եմ ձեզ ասում, մենք կյանքում մեզ թույլ չենք տա նմանատիպ ակտիվ գործունեություն կատարել մեր կոլեգաների դեմ։ Անկախ նրանից մենք իրանց մենեջմենտը սիրում ենք, թե ոչ։ Դուք սիրում եք, թե ոչ։ Չեմ կարող ասել, մենք չենք ուզում մեր ընկերների մասին, գործընկերների մասին խոսալ։ Դե նրանից հետո, երբ որ իրանք մեր մասին նեգատիվ ինֆորմացիա են տարածում, դժվար կլինի հաստատել, որ մենք շատ մեծ սեր ունենք իրեն։ Բայց ինձ թվում է, որ ընկերության դեմ, որ այս ոլորտի, ոնց ասեմ, մեր կոլեգաների դեմ մենք ոչ մի բան իրավունք չունենք։ Դրամաբանություն չկա այդ բանը ասել չի կարելի, ես այդ փոխանցեմ պարոն Ամբարյանը, թող ավելացնի։ Իսկ ինչ որ վերաբերվում է փոխհարաբերությունների, մենք միշտ զգացել ենք, ուզում ենք պետության շունչը մեր հետևին, մենք զգում ենք, որ երբ որ մենք ճիշտ ենք աշխատում, մենք շատ պոզիտիվ ֆիդբեքներ ունենք այսօրվա կառավարության կողմից, երբ որ մենք ռեալ սխալներ ենք թույլ տալի, օրինակ փոչատարի, մեր վթարի պարագայում, մենք իհարկե ստանում ենք համապատասխան գնահատակ, և դա ճիշտ է։ Հենց որ ձեր պատասխանին, ձեր հարցին կարող ենք պատասխանել փոխհարաբերությունները լավ են։ Մենք անձամբ հանդիպել ենք և մեր նախարարի հետ, և փոխնախարարի հետ, ընկերության, մեր մայր ընկերության հիմնադիր ընտանիքը հանդիպում է ունեցել վարչապետի հետ, դժվար ժամանակ իր համար, որ ինքը շատ զբաղված է, հենց որ մենք ստեղ առանձնապես քննարկելու բան չենք տեսնում, մենք մեր առօրյան տեսնում ենք այստեղ լեռներում մեր գործը կատարելիս, և եթե մենք մեր գործը լավ ենք կատարում, սպասում ենք համապատասխան պոզիտիվ մնալ։ Շնորհակալություն։